Ժամանակին միշտ դեմ եմ քվեարկե ավտոկայանատերների տրամադրելու հարցում։ Պարոն Մանրկյանը ասաց մոտավորապես 90% ինչ որ ես էի ուզում ասեի, բայց ուզում եմ այդտեղ ավելացնեմ այսպիսի մի հարց։ Երբ որ նոր մեր տրանսպորտի վարչության ժամանակավոր պաշտոնակատարը ասաց մենք համագործակցում ենք ոստիկանության հետ, անում ենք ամեն ինչ ինչ որ մեր հնարավորությունների մեջ կա, կարծում եմ, որ իրենք էլ են տեսնում, թե ինչ է կատարում այդ ավտոկայանատեղիներում։ Նույն այդ ՍԱՍ խմբի, խանութների խմբի ներկայացված տեղերը, ով էլ մտեղը որ անցնի, տեսնի, իրենք ներկայացնում են 3-4-5 ավտոկայանատեղի խնդրանք, բայց մեքենաները կաղնում են 25-30-40, և միշտ այդպես է։ Հիմա մեր տրանսպորտի վարչության պետը միթե չգիտի, որ դա այդպես ինչի է բերում ներկայացնում մեզ հաստատման նամանավանդ որ փաթեթի մեջ։ Ես էլ եմ կոչանում գործընկերներիս դեմ քվեարկել, որովհետև մենք չունենք այսօր այդ կարգավորումները, իրոք մենք ընդունում ենք որոշում, որը հետո չենք վերահսկում, և տարի նույն բանը կատարվում է։ Այդ նույն ՍԱՍ խումբը կարող է, նա պարտադիր է ոչ թե 3 ավտոկայանատեղի մեզանից խնդրի, այ 30, և բյուջե մտնում ասենք ոչ թե ասենք 3 միլիոն դրամ, այ 300,000 դրամ։ Շնորհակալություն։ Շատ շնորհակալ եմ, պարոն Թոխյան, իրական շատ լավ բան եք ասում։ Առաջինը ես եմ ասել, իսկ ինչի ենք մենք վերցում 3 ավտոկայանատեղի գումար, եթե այնտեղ 10 են կանգնում։ Եվ հարցի պատասխանը շատ պարզ է իրավաբանների կողմից, որովհետև չունենք դրա օրենսդրական հնարավորությունը։ Ես 3 միլիոն չէի վերցնի, 6 միլիոն կվերցնեի, 10 միլիոն կվերցնեի, ինչի չէ։ Սա մեր մուտքերն է, և այս մուտքերով մենք կարողանում ենք լավ գործեր անել, բայց եթե օրենքը թույլ չի տալիս, մենք ինչ անենք։ Եվ երկրորդ դեպքում, այսինքն երկրորդ եկեք կետով նայենք, տանք թե չտանք մենք քննարկում ենք, իսկ ես միշտ քննարկում եմ իրականությունը, չտվեցինք, չեն կանգնելու այդտեղ, այդ ձև չեն կանգնելու, մենք կարողանալու ենք վերահսկել, մեր ձեռքն է դա, ոչ, եկեք տանք կամ չտանք, ինչ է փոխվելու իրականում դրանում, այն դուրսը, հա, փողոցում, մեր տալ չտալուց ոչին բան չի փոխվելու, ինչ է փոխվելու ներսը, ձեր ասած 300,000 դրամը, սա է հարցը։ Այնպես որ ստեղ տալ չտալը, պետք է հասկանալ նաև դրա հետևանքը, ոչ թե վատ իմաստով կամ լավ, այլ ինչ է իրականում լինելու։ Եվ այո, ես և Տիկին Արաքելյանի հետ, և պարոն Մանրիկյանի հետ, և մեր բոլոր գործընկերների, իմ քայլի խմբակցության, մեր բոլոր գործընկերների հետ համաձայն եմ, և առաջինը ես եմ բարձրացրել այդ հարցը, որ Երևան քաղաքը մունիցիպալ ոստիկանության պահանջ ունի։ Առանց դրա մենք ոնց որ առանց ձերքերի և ոտքերի լինենք, սա պարզ է։ Ես նաև խնդրել եմ արդեն պարոն Համբարձումյանին, որ սկսենք դրաֆթը գրել, ասում են ինչ ենք անում, մենք մեր դրաֆթը գրում ենք, իսկ ինչ պետք է ավականին անի, իմ քայլի խմբակցությունը, ԲՀԿ խմբակցությունը, լույս խմբակցությունը, եթե համաձայն է, որ մենք պետք է մունիցիպալ ոստիկանություն ունենք, ապա լոբին տանի ազգային ժողով, որովհետև իրենք են ընդունելու դա, մենք էստեղ չենք կարող դա ընդունել։ Տարեք բոլորը ձեր ֆրակցիաներին, թող իրենք իրենց ընտեղել լոբի տանի։